Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Ափոյան, կարծում եմ մեր հեռուստադիտողները կհիշեն, որ մենք մեկ ամիս առաջ կրկին նույն տեղում, նույն տաղավարում հանդիպել էինք, և դուք բավականին այսպես ուշագրավ կանխատեսումներ էիք իրականացրել, մասնավորապես Թուրքիայի մասնատվելու հետ կապված, հա, պատերազմի ելքի հետ կապված, որ այնուամենայնիվ մենք հաղթանակը գրանցելու ենք։ Հիմա հարցս հետևյալն է, արդեն անցել է մեկ ամիս, շուրջ մեկ ամսից ավել է արցախա-ադրբեջանական սահմանին, այդ ռազմական գործողությունները շարունակում են և օր-օրի ավելի թեժանում են։ Հաղթանակը մոտ է։ Իրականում ես էլի նշել եմ, էլի եմ ասում, ժամկետները շատ հարաբերական են, բայց իմ զգացողություններով, այսինքն իմ ներքին տեսողությամբ, նուրբ պլան ուսումնասիրելով, մենք, այսպես ասած, կոտրել ենք ողնաշարը, թշնամու, պետք է մի քիչ էլ դիմանանք, որովհետև իրականում շատ ծանր է ամեն ինչ, պետք է հզորանանք ավելի, բայց հիմնականը ես ասել եմ, որ այս պատերազմը դեռ վերջը չի երևում, որպես այդպիսին ինչ-որ ժամանակահատված դատարներ կլնեն, բայց դեռ վերջնական հանգուցալուծում չկա։ Ես նշեցի անցյալ անգամ, որ հանգուցալուծումը, քանի որ մարդիկ չեն կարողի վիճակի չեն կան ճիշտ համագործակցության, լինելու է սադրիչ կողմի անկումով, այսինքն երկրաշարժներ, ջրեղեղներ, բնական մարտածին աղետներ, ու իրականում այդ էներգիան աշխատում է, այսինքն այդ արարչական օրենք է, նաև ամեն մարդ իր արածի համար կամ պետություն կամ ղեկավարություն պետք է պատասխան տա, այդ հատուցման ժամն է, ու նաև նոր ինֆորմացիաներ եմ ստացել իմ ներքին զգացողություններով, որ 21 թվից սկսած արդեն գնում է էներգետիկ պլանով արտարության ժամը, հիմա ոնց որ չարի էներգիան ավելի ակտիվ է, բայց 21 թվականից սկսած, մարտից սկսած սկսում է արտարությունը էներգիան գնալ, այսինքն ով ինչ արել է մեր ազգի հանդեպ, չգիտեմ, արտար ժողովրդների հանդեպ, հերթով հատուցումները շատ արագ տեղի են ունենալու, ընդուք որ նշել էի Թուրքիայի մասնատումը, այդ ներսից ելնելու, ոչ թե դրսից, ներսից քանդվելու է քիչ-քիչ, բայց ստաբիլ քանդվելու է, այդ միանշանակ, և շատ կարևոր է, մենք նաև ունենք ավելի լուրջ լուծելու խնդիր, ոչ միայն ներկայիս իրավիճակի հետ կապված, նաև ապագայի, որտև ներկայի իրավիճակն էլ է կարևոր, բայց եթե մենք այսօր այդ խնդիրների վրա չաշխատենք ու չլուծենք, հետո ավելի է բարդանալու, որովհետև այս պայդրությամբ էլ դեռ կորցնելու վտանգ ունենք որոշակի տարածքների, այսինքն զուտ պետական մակարդակով շատերի ինձ հարց են տալի, արդյոք այսպես ասած ծախված է սա ամեն ինչը, ես զգացի, որ այս պայդրությամբ չէ, ոչ մի նման խնդիր չկա։ Շուշին կորցնելու վտանգ ունենք, պարոն Ափոյան։ Շուշին կորցնելու վտանգ ունենք, իրականում ունենք, բայց ամեն ինչ արվում է, որ չկորցնենք, թե մեր բանակի զինվորներով, թե չգիտեմ, էներգետիկ աշխատանքով, այսինքն չեն կորցնելու։ Այս պայմաններությամբ չեն կորցնելու։ Փորձեր արվելու են, բայց մենք չենք։ Հա, չեն կորցնելու, բայց որոշակի տարածքային կորուստներ ունենալու ենք, ժամանակավոր, բայց հիմնական մեր հայոց աշխարհի ոնց որ տարածքային ամբողջականության խնդիրը լուծվելու է 23 թվականից հետո։ Մենք ինչքան էլ հիմա զիջենք, կարող ինչ որ ձևով զիջենք, այդ դա վերջնական չի, մենք հետո էլի 23 թվականից հետո ունենալու ենք ավելի մեծ, ավելի կայուն ամբողջական Հայաստան։ Պարոն Ափոյան, երեք ադրբեջանական լրատվամիջոցները ապատեղեկատվություններ էին տարածել, որի փրև թե Արցախի նախագահի շարասյունն էին խոցել, հա, այդպիսի տեղեկատվություններ էր, որը անմիջապես հերքեց պաշտոնական Արցախը։ Հարցս հետևյալն է, Արցախի նախագահի կյանքին վտանգ սպառնում է հաշվի առնելով այս իրավիճակը։ Բոլորս կյանքին վտանգ սպառնում է, բայց կոնկրետ մոտ ապագայի վերաբերյալ ես զգում եմ, որ չէ, եթե չլինի ներքին թշնամին։
Ես ուզում եմ խոսել Շատ են ներքին ճշնամիները։ Շատ-շատ են, վախենալու շատ են։ Շատ-շատ են, ես դրա մասին խոսել էի ու դրանից հետո բացահայտվեց, այսինքն հանրայնացավ այդ ամեն ինչը, հիմա էլ ներքին ճշնամին ակտիվ է, այսինքն մենք ունենք այսօր մեր երկրի քաղաքացիները նաև ազգային անվտանգությունը ունի լուրջ այդ ներքին ճշնամին ջախջախելու, մաքրելու խնդիր եւ ոչ թե այնպես մեղմ վերաբերվելու, այլ շատ խիստ ձևերով, չգիտեմ, արդեն թող իրենք որոշեն ոնց, որպեսզի նախադեպ դառնա, որ ոչ ոք չհամարձակվի ներսից ինֆորմացիա տա դավաճանի ու ցավոք էլի այնտեղ ունենալու այդ, այսինքն չլներ ներքին ճշնամին, մենք այսօր այսքան զոհեր չենք ունենալու միանշանակ։ Պարոն Ափոյան, այսինքն այսօր կան մարդիկ, ովքեր որ կապի մեջ են մեր հակառակորդի, մեր ճշնամիների հետ, դա է ուզում ասել։ Միանշանակ, այո, կան։ Ճիշտ է, զգուշավոր են գործում, դրսից են գործում, տարբեր տեղերից են գործում, թակուն են գործում, կան, ցավոք կան։ Հիմա մեր պատասխանատու պաշտոններ զբաղեցնող անձիկ են, թե միանշանակ։ Այսօր Միանշանակ։ Իսկ այդ ձեր կանխատեսումների մասին, պարոն Ափոյան, փորձել եք հենց օրինակ ազգային անվտանգությանը այսպես ուղու վրա դնել, եթե ոչ իհարկե անուններ հնչեցնել, գոնե ուղու վրա դնել, որպեսզի ինքներդ որպես հայ մարդ փորձեք այսպես օգնեք։ Նայեք, սենց ասեմ, իմ մասնագիտությունը, սա մասնագիտություն չէ, իմ որոշակի զգացողություններ, ցավոք մեր ազգային անվտանգություն համակարգը, անվտանգության համակարգը նման մասնագետների լուրջ չի վերաբերվում, այսինքն դրա համար ես չեմ փորձել, անկեղծ չեմ փորձել, որովհետև մի քիչ կարող է տարօրինակ թվա, էլի, իսկ լուրջ շատ երկրներ շատ լուրջ հաշվի են առնում, որոշակի հանգամանքներ հաշվի առնելով, խորտակցելով կամ ինչ-որ ինֆորմացիան ձևով։ Համար, չէ, ես իմ գործը ինչքան հնարավոր է անում եմ, ճիշտ է, շատ ինֆորմացիաներ ու եթերով կամ այնպես գրառումներով կատարում եմ, այսինքն եթե իրանց իրականում հետաքրքրեր, նկատելի էր, էլի։ Պարոն Ափոյան, որ համակարգերում են այդ դավաճանները այսօր։ Չէ, չեմ մանրանալու, այդ իմ ասելունը չի, էլի, չեմ մանրանալու, էլի, չեմ մանրանալու։ Նաև ուզում եմ նշել, որ մենք պետք է նաև կարողանանք մեր ռեսուրսները ճիշտ օգտագործել, այսինքն այս պայից սկսած մինչև հավերժություն մենք պետք է մեր գիտնականներին, մեր լուրջ մասնագետներին, մեր ռազմագետներին իմի բերենք պետականորեն հաստատված կանոնակարգով, որովհետև այսօր ես ունեմ ինֆորմացիա, որ առանձին խմբեր շատ լուրջ գործ են անում ի օգուտ մեր երկրի երիտասարդները, տեխնոլոգիական ոլորտի հետ կապված, երկրի անվտանգության, չգիտեմ, ու եթե այդ ամբողջականությունը մենք կարողանանք պետական մասշտաբով հնարություն տանք չնչին միջոցներով, մենք շատ շուտ կկանխենք, նաև կգտնենք պատերազմի ելքը, որտեղ ելքը հետևյալն է։ Այսինքն ճիշտ օգտագործել մեր ռեսուրսները արագի մեջ, այսպես ասած ժամանակի մեջ ճիշտ օգտագործել եւ հզորանալ։ Այսինքն մենք ունեցանք հզորություն, մենք ունենալու ենք ուժ եւ հաղթանակ։ Հիմա ինչքան էլ սպասենք, որ հաղթանակը մերն է լինելու, մեր ոգին անկոտրում է, բայց մենք նաև պետք է ճիշտ պաշտպանվենք, ճիշտ զինվենք, ճիշտ համախմբվենք։ Այսօր է տեղի ունենում, բայց ստանդարտ ու մի քիչ մասնատված ձևերով։ Այսինքն Պարոն Ափոյան, օրինակ շատ այսպես մասնագետներ նշում են, հա, ձեր ոլորտի էքստրասենսներ, պայծառատեսներ, չգիտեմ։ Հա, նշում են, որ հաղթանակը շատ մոտ է եւ նոյեմբերի 10-ից 15 այդ ժամանակահատվածում նկատի ունեմ կոնկրետ բուն ռազմական գործողությունները կդադարեն։ Դուք կիսում եք այդ կանխատեսումները, ինքներդ ինչ եք։ Ես ժամանակի առումով չեմ կարող ասել, որովհետև այդ մի քիչ, նայեք, մի հատ կարևոր բան ասեմ, եթե նույնիսկ դատարեն էլ, պատերազմում հաղթողներ չկան, պատերազմից հետո է սկսվում խնդիրները, այսինքն մենք պետք է կարողանանք արագ ճիշտ կազմակերպվենք, հետո էլ չլինի, այդ ժամանակը մեզ չի օգնում, չի ուրախացնում, չի փրկում, մենք եթե ժամանակին
այս չափով գոնե համախմբված լինեինք, կամ այդ ներքին դավաճանները չկարողանային աշխատել, մենք այս կամ ոչ զիջումներ կունենայինք, ոչ կորուստներ, ոչ այս կամ պառակտումներ։ Դուք հենց զրույցի սկզբում արդարնալով Թուրքիային, այս պատերազմը, այսպես գլխավոր հովանավորին այս պատերազմի, նշեցիք, որ այդ ջրհեղեղները, մարդածի նաղետները, այսպես մասնատման, այսպես սկիզբն են, այո։ Եվ երբ է ամբողջությամբ Թուրքիան մասնատվելու, եւ արդյոք այն ջրհեղեղները, հիվանդանոցի պայթյունը, դրանք վերին ուժերի կողմից այսպես ազդակներ էին, որ սթափվեք, չի կարելի քրիստոնյա երկրի վրա այդպիսի դավադրությունը իրականացնել։ Չէ, ոչ մի աղետ, ոչ մի փորձություն պատական չի, դա այսպես ասած մեսիջներ է վերևից, տիեզերքից, տիեզերական ուժերից, աստվածային էներգիայից, այսինքն երբ որ խախտվում է երկիր մոլորակի հավասարակշռությունը, էներգետիկ պլանում արտարության հավասարակշռությունը, այդ ժամանակ տվյալ ճիրում խախտողը ինքը պետք է ստանա բումերանգ օրենքի համապատասխան հարված։ Հիմա ստեղ ոչ թե կրոնական պատերազմ է, կրոնական պատերազմ չի, որովհետև շատ քրիստոնյա համարվող ազգերը այսօր մեզ բացայտ ինչ-որտեղ թշնամի են, իսկ շատ կարելի ասել մուսուլման համարվողները, մեզ կարող օրինակ Իրանը մեր մուսուլմանական է, բայց մեր դաշնակից եմ ես համարում։ Ամենայն դեպս ես դենց եմ զգում էներգետիկ պլանում, բայց նաև կա Իրանում լուրջ պատերազմ սկսվելու վտանգ ապագայում, կա Գերմանիայում լուրջ խնդիրներ, չիրեմ, ներքաղաքական, արտաքին քաղաքական, որտեվ նաև զուգահեռ Թուրքիային գնալու է Եվրոպայի փլուզում, այսինքն տարանջատում, Եվրոմիության տարանջատում, որոշակի պետություններ կարող են Եվրոմիությունից դուրս գան, այդ ապագայի կանխատեսումների մեջ կոնկրետ երևում է, կոնկրետ։ Նաև ամբողջ աշխարհում մյուս տարվանից սկսած սկսելու է նման ալիք, որը կոչվում է ոնց որ երրորդ համաշխարհային ալիք, որ տարբեր տեղեր սկսվելու են տարբեր բախումներ։ Մենք ենք սկիզբը։ Մենք սկիզբն ենք, հա, մենք սկիզբն ենք, բայց մեր ապագայի տեսլականում մեր երկիրը ամբողջական է, այսինքն ճիշտ է, ես նաև զգում եմ այս պահի դրությամբ, որ իրենց պլանները քանի որ չիրականացավ Արցախը նվաճելու, ամբողջական միջայլոց, ոչ թե զիջումների, ոչ ամբողջական ու վերջ, ընդուպ մեղրիով։ Չի էլ հաջողվելու, չէ՞։ Չի հաջողվելու, չկարողացան, հիմա իրենք ուզում են սադրանքների միջոցով Հայաստանի որոշակի սահմաններին էլի կոպիտ ասած խփեն, թուլացնեն, պանիկա գցեն, բայց կոչ եմ անում մեր ժողովրդին, շատ կարևոր է էներգետիկ դաշտում մենք պահպանենք հանգստությունը, ինքնավստահություն, որովհետեւ երբ որ մեր մեջ պանիկա է լինում, իրենց ուժերը շատանում են, այսինքն մենք ունենք թե թիկունքում, թե սահմանում, պետք է կարողանանք այնպես անել, որ մեր ոգին չկոտրվի, ու ամեն մեկս մեր ճիշտ գործը անենք, թիկունքն էլ է շատ լավ աշխատում, սահմանն էլ է շատ լավ աշխատում, այս պահի դրությամբ մենք ունենք որոշակի առավելություններ էներգետիկ պլանում ապագայում ավելի լուրջ ձեռքբերումների։ Հիմա շատ ներսի թշնամի պառակտում է, փորձում է ինչ-որ այսքան փաստերը մեծացնելով ժողովրդի մեջ պանիկա գցել, ճիշտ է, ցավոք ոչ մի պատերազմում էլ առանց օրերի չի լինում, որտեղ անհավասար պատերազմ է, այդ գալիս է մեր, չգիտեմ, անցյալ տարիների բացթողումներից ոչ ճիշտ պաշտպանվելուց, դրան թող անդրադառնան համապատասխան մարմինները, որ ով ինչ պետական կարգի դավաճանություն այլ է, թող ամենախիստ պատժին անդրադառնա, այդ միանշանակ, որտեվ անպաշտպանության մթնոլորտն է ստեղծում նման իրավիճակ։ Մենք ոչ թե միայն պետք է մտածենք ներկայի մասին, այլ նաև ապագայի մասին, այս մեր այս վիճակով ապագայում մենք շատ կթուլանանք, քանի որ իրենք ամեն օր զինվում են նորանոր, իսկ մի հատ նրբություն կա, նայեք, կա, մենք գիտենք համահայկական հիմնադրամ, որի հանգանակում են, լավ, պետք է, ես մտածում եմ նոր հիմնադրամ բացել, որը կօգնի արագ տեմպերով մենք զինվենք,
Եթե մենք մտածում ենք այդ հետո, չգիտեմ, Ստեփանակերտը, Ղարաբաղը շենացնելու Հայաստանը, մենք հիմա ունենք դրա պահպանելու խնդիրը, ոչ թե այս բանը շենացնելու խնդիրը։ Այսինքն կոչ եմ անում բոլոր, չգիտեմ, հայերին անհատների կազմակերպությունների ավելի շատ նպաստել կոնկրետ, չգիտեմ, զինվելու տեխնոլոգիապես, չգիտեմ, կարող է հրադադակներ լինեն, տարբեր սարքավորումներ լինեն, որ դրա կարիքը մենք շատ ունենք այս պայն ավելի քիչ կորուստներ ունենալու հետ կապված, քան թե ինչ որ այդ գումարը պահենք հետոյի համար։ Այսինքն այդ կոչը, որ բոլորս պետք է աշխատենք այդ ուղությամբ, չգիտեմ, տեխնիկաներ, մեքենաներ կամ նմանատիպ բաներ։ Մեկ էլ մի շատ կարևոր մասնագիտական բան եմ ուզում ասել։ Օրինակ ձեռագիտությունը թույլ է տալի մոտավորապես մարդու կյանքի ճակատագրի մասին որոշակի ինֆորմացիաներ ստանալու։ Դրա համար կա որոշակի, օրինակ ես շատերի եւ իմ միջոցով փորձել եմ, կա աշխատող տարբերակ է, կարելի ասել, ձեռքում կա կյանքի գիծ հասկացությունը, սա կյանքի գիծ է համարվում։ Երբ որ մենք կարմիր գրիչով ակտիվացնում ենք կյանքի գիծը, այսինքն նշում ենք մինչև վերջ, այսինքն ստեղից զրոն է, այսինքն ծնունդը ստեղից է, մարդու մահը մինչև այստեղը, այստեղից ստեղ համարվում է մոտավորապես 90-ականի տարի։ Հիմա կարմիր գրիչը ակտիվացնում է, օգնում է, որպեսզի մարդու կյանքին վտանգ քիչ սպառնա։ Հիմա բոլոր այն ռիսկի տակ գտնվող անձանց սիմվորների, ինչ ինքն են հրամանատարական կազմին, եթե լուրջ կվերաբերվեն, թող կարմիր գրիչով, միայն կարմիր սովորական գրիչով, իրենց կյանքի գիծը երկարացնեն, այսինքն ընդգծեն, որպեսզի նաև եստեղ զուգահեռ երկրորդ գիծ եմ նշել բարակ։ Երկրորդ գիծը նշանակում է պահապան հրեշտակի գիծ, զուգահեռ կյանքի գծի ներս ընկած գիծը, բոլորը ունեն իրենց ձեռքերի մեջ, եթե իրենք զուգահեռ կյանքի գծին ունեն երկրորդ գիծ, դա նշանակում է, որ իրենք ունեն պահապան հրեշտակ, որ իրենց պաշտպանում է։ Այսինքն պետք է կարմիր գրիչով, օրինակ սահման մեկնող մեր տղաներին, հա, նկատի ունենք, կամ տեղում ընդեղ գտնվող տղաներին ցանկացած անձի ակտիվացնել այս կարմիր գիծը, բայց շատ կարևոր է, շատ հստակ լինի, միագից լինի, այսինքն որպեսզի ինքը ճիշտ աշխատի։ Դրա համար շատ կարևոր է, որ ակտիվացնենք այս կյանքի գիծը մինչև վերջ, բարդ չի, այստեղից սկսվում է ցուցամատի, այս մեջտեղի, այս ներքևի հատվածից սկսվում է կյանքի գիծը, տեղից ակտիվացնենք, մոտավորապես այս կեսը գալիս է ստեղից ստեղ 45 տարի, ստեղ 90 մոտավորապես, բայց ամբողջական ակտիվացնում ենք, զուգահեռ ակտիվացնում ենք պահապան հրեշտակի գիծը, ցանկալի երկու ձեռքի մեջ։ Սա մեզ ինչ է տալու, պարոն Ափար։ Մեզ որոշակի տալիս է տվյալ անձի անվտանգությունը պաշտպանված լինելու տիեզերքի կողմից, որովհետև ձեռքի գծերը աշխատում են տիեզերքի հետ, ռեզոնանսի մեջ են, նաև ճակատի որոշակի գծեր, բայց ձեռքը ամենաակտիվն է համարվում ըստ ֆիրումանցիայի, ըստ գիտական, ես գիտական հիմքով եմ ասում, ու կոչվում է կարեկցիա ռուկ։ Այդ կարեկցիան ենք անում մենք, այսինքն նպաստում ենք, որպեսզի տիեզերքը ընդունի մեր այս ծրագիրը եւ ակտիվանա։ Ուրեմն ես շատ եմ փորձել ակտիվացնել որոշակի գծեր, որը կապված է, չգիտեմ, ֆինանսական հոսքի հետ, պաշտպանության հետ, ու ինքը շատ լավ աշխատում է։ Ես իմ փորձով գիտեմ, դրա համար ասում եմ։ Հիմա այս ով ուզում է թող օգտվի, այդ ինչ որտեղ, օրինակ եթե մարդը պետք է մահանա, կարա վիրավորվի, այդքան կարա օգնի ինքը։ Եթե պետք է վիրավորվի, կարա գնդակը շատ թույլ կպնի կամ չկպնի։ Այսինքն ինքը ռեալ օգնում է, ուղղակի պետք է լուրջ վերաբերվել։ Հիմնական արվում է ակտիվ ձեռքին, եթե մարդը աչլիկ է, աչուն է, եթե ձախլիկ է, ձախին, բայց ցանկալի երկու ձեռքին էլ։ Երկու ձեռքին էլ։ Հա, որովհետև ես շատերի մոտ տեսել եմ, որ կյանքի գծի վրա որոշակի բարդություններ կա, կարեկցիայի միջոցով շտկվում, կարելի է շտկել իրեն։ Կոնկրետ տվյալ անձնավորությունը պետք է այդ կարմիր գրիչը։ Թե չէ, կարող է ուրիշ մեկ անի, բայց
Կարելի ամեն գիշեր անել, որտեղ դա ինքը լվացվելուց կամ բանից չնջվում է, ամեն երեկո թարմացնել կամ օրվա ընթացքում թարմացնել, էլի, որպես այդպեսին որ ինքը սկսի ճիշտ աշխատել եւ ինչ որ տեղ օգնում է։ Մեզ այսօր ամեն ինչ պետք է, որ մենք քիչ ունենանք, կարողանանք հետագայում մեր երկրի տարածքային ամբողջականությունը ճիշտ պահպանել։ Անկեղծ ասում եմ, հպարտ եմ, որ հայ եմ, այդ խոսքեր չեմ ասում, ինչի համար, որովհետև տեսնում եմ նենց հերոսություններ, նենց, չգիտեմ, անձնազորություն, որ ոչ մի ազգ երևի պատրաստ չի։ Այսօր մենք գիտակցված գնում ենք մահվան, մենք հաղթահարում ենք մահվանը։ Այդ շատ կարևոր բան է, երբ որ մեր գենի մեջ այդ ամրապնդվում է, հաղթահարում ենք, կոչ ուղերձ, որ պապանել ներքին հանգստությունը, որ կարողանանք ճիշտ դիմագրավել, այսինքն վախի մթնոլորտ չլինի, անկախ ամեն ինչից, չհետևել ինչ-որ լուրերի, ինչ-որ բամբասանքների, որովհետև նմանատիպ բաները շատ են, մենակ պաշտոնական լրահոսին, ինչ պետք է թող պաշտոնականին հետևեն։ Մնացածը մենք ու ամեն մեկը, Անդրանիկներ ասեք, քնելուց առաջ մի հատ քեզ հաշիվ տուր, այսօր ինչ ես արել քո ազգի։ Կապչունի թիկուն կում ես սամա, ինչ ես արել, որ հայանպաստ, ինչ ես արել, չի կարող աղոտ քեզ արել, իսկը մեկին փորձել ես օգտակար լինել։ Այսինքն յուրաքանչյուրս մեր ներդրումը ունենանք հաղթանակի։ Եթե համար ընտանը մի շապատ, ընտանը մի շապատ էներգետիկ պլանում մենք համախմբված լինենք, մենք շատ կարճ ժամանակում վերջը կտանք այս ամեն ինչի, որովհետև կոնկրետ հիմա ես ու որոշակի անձիկ, նաև թիմ աշխատում է թշնամու ներքին խժդժություն գցելու, հիմա կոնկրետ այդ աշխատանքն է գնում, որ իրենք ներսից իրար, որտեվ այդ աշխատանքը գնում էր, հետո պատասխան եկա, որ այդ գրոհայինները իրանց ներսում են սկսել, այսինքն մենք կոնկրետ ոչ թե ինչ-որ չար նպատակներ ունենք, այլ ով գալիս կպնում է մեր սամաններին, իրենք պետք է վարվեն, իրենք պետք է ոչնչանան, իրենք պետք է իրար ուտեն, այսպես ասած։ Հիմա կոնկրետ աշխատանքներ գնում է, շատ փակագծեր չեմ բացում, շատ լուրջ, ռեալ աշխատանքներ գնում է, ու այդ աշխատանքներ տանող շատ հասարակ սովորական մարդիկ են, հատուկ մասնագիտություններ պետք չկա, որոշակի տեխնիկա, կա որոշակի ցանկություն եւ այդ տեղի ունենում։ Հիմա ավելի շատերը լուրջ չվերաբերվեն դրան, բայց շնորհակալ եմ, որ կան այդ մարդիկ, որ ինձ այսօր նույնիսկ գրել էին, զինվորների մայրեր կոնկրետ երևի հավաքվել են, ինչ աղոտ, ինչ միջոց կա, որ մենք անենք, որպեսզի կարողանանք թիկունքից պաշտպանել։ Այդ ինձ համար մեծ բան է, որտեղ մենք իրականում հաղթելու ենք, անկախ ամեն ինչից, որոշակի զիջումներ կլինեն, այդ շատ կլինի ժամանակավոր, բայց հետագայում մենք ունենալու ենք ավելի կատարյալ Հայաստան։ Շնորհակալ ենք այսպիսի լավատեսական նոտայով զրույցը ավարտելու համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանը։